Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից ղդիկ շոունը, այսօրվա թեման երկու ունգեր սենց իրավիճակներ, մի խոսքով գնացինք առաջ. Արա բեն հետիշ գանդոն հոտա գալի վրիցըտ, վրիցըս չի աննասուն դսիցա գալի, արելով կայնի միատ տարրեմ թու ես հոտա անսնի, Թոմասիկ, որ քեզ քֆուր տամ, դու էլ ինձ քֆուր կտաս։ Չէ, Բենո ջան, քֆուր չեմ տա, պրոստը լիքը մարդիկ քեզի կգան ողորմի կտան։ Հալա Բենո, դու բոզ ես, թե ոնց ուզես։ Ուծնելի ռամսերդ խառնի, արա տենց յանի կայֆավա, տես լում վրես։ Չէ, ախպեր, կայֆավա չէ, ուղակի հաճույք եմ ստանում վրետ։ Ռադլ սիկ տիրելի, անցանք առաջ, ոպշն։ Սմա երկու ունգեր են ելնում ես, մեկը ոպշմ տղոն ուղարկում անտար սունքը, ավքելու ես տղեն էթում է 3 կիլո սունքը, ավակում գալիս է, ես ընգերնը Սմարը կայնի ես էլի աղջկան ուղարկեմ, ես էլ աղջկան ուղարկում, աջորդոր ես աղջիկ էթում է ոպշմ 5 կիլո սունքը ավակում գալի, ցում բռնում են ասում են ախպեր դեքել երեխեքին ուղարկենք սունքը ավքելու ես, տղոնա ուղարկում են էլ աղջկան ուղարկում, ոպշմ սրանք էթում են անտարը, սկսում են սեքս անելու, ոչ մի խերեսը չեն ավքում։ Երկու ունգեր իրար հետ խոսում են, ես մեկն ասում արա դե շատ ես ծխում էլի, արա ասում շատ ծխելը որն ասում, ես անընդհատ եմ ծխում, ապեր անընդհատ ծխում են, ես շատ եմ սիրում ծխել, անընդհատ ծխում եմ ասում, մեկ է շատ եմ սիրում պուծ ասում, որ պուծ եմ չէ տենում, ապեր սսաղ ջանով մտնում եմ էդ պծի մեջ ասում, մենակ պրոշներս եմ դուսը թողում, ասում բա պրոշներդ խես դուսը թողում բլետ, ասում արա բա չասի շատ եմ սիրում ծխել, անընդհատ ծխում եմ ապեր։ Երկու ունգեր եթում ես տրիպտիս կլում, ոպշմ իշկան փողունում ես պծերին եմ բաժնում, դնում են տարոսիկի արանքը, ոպշմ փողերը պրծնում այս մի ինգերն ես մարը, բահամի ինչ անենք, ծմե ինչ պտի անես, տարոսիկը քաշի ներսիս գորամ ներսի։ Արա ես մի ինգեր եթում անգերոշտում, ոպշմ տենում այս ունգերը կվրտոցը կապելը ու շլվարն ալվում տաշտի մեջ, կվրտում ու շլվարն ալվում, արա սմա ինչ այլ է գուգո ջան, արա սմա սուս աղպեր, արա ոչ մեկին վստահելու չի աղպեր, ոչ մեկին չես կարա դավերի անես, ընգեր ասմա դաժը դու քո վրա չես կարա ուբերեն իլնես ապեր, ասմա հա բայց ինչ այլ աղպեր, արա սմա մերը կունեմ ես պրոստը ուզում էի տարեի ապեր։ Երկու ունգեր նստծ իրար հետ խոսում են, ես մեկը ոպշմ խոսք է գնում, արա դե ասում եմ մարդկանց կարծիքը պտի հաշվի առնես էլի, մարդկանց կարծիքի հետ հաշվի նստես բան, արա ասում աղբեր ես հետի ոչ միշտ էլի պետք լսել մեծամասնության կարծիքը, ասում աղի աղբեր, ասում ապե որովհետև դաժե եթե միլիոնը ճանջել լինի չեն կարանձի համոզեն, որ քաքը համովա։ Եսի հին անեկդոտա էլի, թերթի ռադիոյի վախտվա անեկդոտա, ոպշմ ես մի ինգերեն ու սնգերոջ ասում է, ապե դուք վաբշե թերթ առնում եք, ասում է չէ ապե գիտես ինչ կա ռադիոյով ենք որներս մաքրում։ Ես ընգերը ընգերոջը հարցնում ասում աղբեր, ասում քո առաջի սեքսի ժամանակ ինչ երաժշտություն էիր լսում, մարս սուսար այդ ագարկեն են ենցել բդերը դրա ակաժների սխմը ոչ մի ձենը չէի լսում։ Մետ կնիկ ոպշմ երեխու էտ այդյով ման գալուս ալնում, ես ընգերուհին առաստվում, ես երեխուն սիրում է բան, ասում է լսի իշկան է մարդուտն է բան, ասում է լսի, բայց շատ հետաքրքիր բան ասիր, որովհետև ես իմ երեխեն չէ, ես հարևան ու հուս երեխենը տեղեր գնում թողեց մոտս։ Ես ընգերը Ռուսաստանից Հայաստան ընգերոջը Skype-ով խոսալուց ալնում, ասում աղբեր արա աշկիս կնիկը սնձի դավաճանում, ասում է ինչից իմացար աղբեր, ասում է տեսը տետաները ծախինք եկանք Ռուսաստան չէ, ասում է հա, ասում է բայց էլի նույն սանտեխնիկն է գալի մեր տուն ապե։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, ինչ վաղը։